Իրականում տեղի է ունեցել պատմական այց, պատմական պայմանավորվածություններ են ձեռք բերվել Հայաստանի Հանրապետության համար, պատմական հնարավորություն է ստեղծվել տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգների հենասյունն ու հենակետը, եթե կուզեք անգամ, լինելու։ Եվ սա օրվա իշխանությունների ձեռքբերումն է միանձնյա։ Բոլոր այն ուժերը, ովքեր փորձում են առողջ դիրքերից իրենց դիրքավորել կամ առանձին դեպքերում արբանյակի դերը իրենց ուսերին ստանձնած փորձում են դա տանել, բայց տեղն եկած տեղը օրվա իշխանություններին թիկունքից հարվածում են եւ հայտարարում են, որ իրենք ավելի լավ գիտեին, իրենք ասել էին, իրենք պատկերացնում էին, իրենք էին բանակցում, եթե շատ խորանանք։ Սա հերուրանք է։ Սա Հայաստանի Հանրապետության իշխանությունների, եթե անձնավորված ասեմ, Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի ձեռքբերումն է։